Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք ազգագրագետ Պարերի հետ ազատող Նարինե Շամամյանի հետ։ Ողջույն Նարինե ջան, ինչպե՞ս եք։ Ողջույն, հիանալի, Ռոզի ջան։ Այսօր ուզում եմ խոսենք ռազմապարերի, դրանց կառուցվածքից, նշանակությունից մի փոքր ավելի մանրամասն կներկայացնեք։ Իհարկե, մեծ սիրով կներկայացնեմ։ Հայ ժողովրդի կենցաղում, տոնական համալիրում եւ առհասարակ ընդունված է եղել ռազմապարերը։ Ռազմապարերը առհասարակ որպես մշակութային ֆենոմեն բավականին մեծ նշանակություն ունեն հայերի մեջ։ Յուրաքանչյուր տարածաշրջան պատմական Հայաստանում եւ իհարկե արևելյան Հայաստանում ունեցել է իր տարածաշրջանին բնորոշ ռազմապարը։ Բայց դիտարկումների արդյունքում նկատել ենք, որ վանվասպուրական տարածաշրջանում բավականին գերակշռող են ռազմապարերը, ինչպես նաև տարոն աշխարհում, Սասուն, Մուշ շրջաններում։ Ինչի հետ է դա կապված, որ հենց այդ տարածաշրջանում են ավելի գերակշռող։ Ես ենթադրում եմ, հավանական է ռազմական գործողությունների, երկարատև պատերազմների ընթացքում է ձևավորվել այդ ավանդույթը, հավանական է այլ միջոցներով, բայց հիմնականում մեծ հավանականություն ունի, որ դա պատերազմական գործողություններով հարուստ կենտրոններ են եղել, այդ իսկ պատճառով ռազմապարերը ձևավորվել են։ Հիմնական պատճառներից մեկը կարա դա լինի։ Վանի ռազմապարերը բավականին հետաքրքիր են, տեսեք, իրենք առանձնանում են իրենց խիտ դասավորությամբ, կանոնավոր շարքերով, իսկ Սասունի և Մուշի ռազմապարերը, դրանք կատարվում են անհատական։ Վանում ընդունված է եղել Քերծի, Շարանի, Շատախի ռազմապար, այնուհետև ընթացքում ձևավորվել են տարատեսակ ձևեր, իհարկե մեկ գծով կամ երկու գծաշարով։ Իսկ Սասուն և Մուշ տարածաշրջաններում, այդտեղ կատարվել են անհատական պարերը։ Տեսեք, Յարխուշտան, որը ունի բազմաթիվ անվանումներ, Յարմշտի, Աղրուշտա, Թաքի Աղրուշտա, այսպիսի անվանաձևեր, որը պատկանում է ծապ պարատեսակներին։ Ծապ պարատեսակների հետ կապված բավականի մեծ ազգագրական հարուստ նյութ է ներկայացնում էթնոպարագետ Սրբուհի Լիսիցյանը, ով Հայաստանում առաջի պարագիտության հիմնադիրն է։ Նա է առաջինը հենց անմիջապես հավաքել պատմական Հայաստանից գաղթած անհատներից, ինչպես նաև այդ գործի շարունակողն է հետագայում եղել Ժենյա Խաչատրյանը, այնուհետև Նաիրա Կիլիչյանը։ Պարագետ Նաիրա Կիլիչյանը նույնպես անդրադարձել է Յարխուշտան որպես ծապ պարատեսակների շարքում դասվող պար, և իր մոտեցումներն է նաև առաջարկել, բավականին հետաքրքիր։ Տեսեք, Վան Վասպուրականի ռազմապարերում կարևորվում է տարածքը պահպանելու և պատնեշի տեսք ունի առհասարակ այդ ռազմապարերը, տարածքը պահպանելու, պաշտպանելու նշանակություն, անկյունագծային է զարգացումը տեղի ունենում, և նրա երաշտական ռիթմը 2/4 է, իսկ Յարխուշտա պարում 4/4 է և անհատական է կատարվում, այսինքն այստեղ կա մրցելու և հաղթելու գաղափարը, ինչը չկա Վան Վասպուրականի ռազմապարում։ Իդեպ, բավականին հետաքրքիր է, Վան Վասպուրականի ռազմապարերը իրենց կառուցվածքով նման են հին արևելյան ռազմարվեստի կոհորտ և քարե կառուցվածքի ձևին։ Իսկ ինչ վերաբերում է թաք, այսինքն անհատական կատարվող ռազմապարերին, այստեղ ամեն ինչ կատարվում է իմպրովիզացիոն, այսինքն շարժումները հանկարծաստեղծ են։ Հիմնական շարժումները ծապ տալ, պտույտներ կատարել, այնուհետև բախվել միմյանց և ձեռքերով հարվածել, իսկ մյուս գործողությունները բնականաբար կատարվում են իմպրովիզացիան, այսինքն հանկարծաստեղծության սկզբունքով։ Ռազմապարեր նաև հանդիպում է Կիլիկիայի, Մուսալերան, ինչպես նաև Փերիա հայերի շրջանում։ Իսկ այդ տվյալ շրջանների ռազմապարերն ինչով են տարբերվում, ինչ առանձնահատկություններ ունեն։ Կիլիկիայի և Մուսալերան, տեսեք, նույնը վերաբերում է Մուսալերան և Կիլիկիայի իհարկե ռազմապարերին։ Կիլիկիային բնորոշ դապկե պարն է, որը նույնպես ունի ամուր կառուցվածք, նույնպես դասավորությունը խիտ է,
անկյունագծային է զարգացումը տեղի ունենում, երաշտական ռիթմը նույնպես 4/4 է, տղամարդկանց բաշխվածությամբ։ Իսկ մուսալեռում հանդիպող չալմա դանկ պարը կատարվում է դանակներով, իհարկե դրա հիանալի ներկայացնողը պարարվեստում Գագիկ Գինոսյանն է, ինչպես նաև սովորեցնում է իր բոլոր աշակերտներին տվյալ պարը, անհատական կատարվող պար է դա դանակներով։ Փերյա հայերի մոտ ընդունված է Չուբազի կամ Փետփետի պարը։ Փետփետին կատարվում է հետևյալ սկզբունքով. պարագլուխը, փայտերը բավականին երկար, ձեռքի մոտենում է տղամարդկանց և յուրաքանչյուրին ամեն մեկի մի փայտ է տալիս, և ընթացքում պարելով նրանք սկսում են մրցել։ Մրցույթում հաղթող է ճանաչվում նա, ով որ կարողանում է պարագլխի հետ մրցելով, խաղալով, պահի իր փայտի ամբողջականությունը, այսինքն փայտը պետք է չկոտրվի, ում փայտը չի կոտրվում, նա մնում է պարաշարքում։ Թեև կարող ենք ասել, որ Արևմտյան Հայաստանի յուրաքանչյուր գավառ ունի իր յուրահատուկ պարաձևը, ռազմապարերը, և այս պարագայում դրանք կարող են նաև խորհրդանշել ինչպես պաշտպանում, այնպես էլ հարձակում։ Օրինակ, այլ տարածաշրջան կա, որը որ մենք կարող ենք ներկայացնել ու ասել, որ հենց կոնկրետ այդ տարածաշրջանի պարերն են հատուկ ներկայիս Արևելյան Հայաստանում տարածված պարերում։ Դե բոլոր տեղերից էլ եկել են հայերի դեմ կատարված ցեղասպանությունից հետո, իհարկե դա ամենացավոտ թեման է։ Տեսեք, 20-րդ դարասկզբին 1915 թվականից և մինչև 18-19 ժամանակահատվածում մեծ էր արտագաղթը դեպի Արևելյան Հայաստան, ինչպես նաև այլ շրջաններ, որոնք մոտ են եղել, սահմանակից են եղել և հնարավոր է եղել արագ դուրս գալ տվյալ տարածքներից, բայց տեսեք, դրա սկզբին մեծ նյութ հավաքեց Վահրամ Արիստակեսյանը, ինչպես նաև Սրբուհի Լիսիցյանը, այդ գործին լծվեցին և գրանցեցին բազմաթիվ պարեր, ընդ որում ռազմապարեր։ Ռազմապարերը բնականաբար խորեոգրաֆների կողմից, պարարվեստի պրոֆեսիոնալների կողմից բեմական բազմաթիվ լուծումների ենթարկվեցին։ Դա պարի պետականում, այնուհետև բարեկամություն, ինչպես նաև Բերթը անսամբլում, այնտեղ բեմադրվում է և խորեոգրաֆիկ միջամտությունները բնականաբար բավականին շատ են, որովհետև բեմը դա պայմանական միջավայր է և պայմանականություն է ուզում։ Իսկ ազգագրական խմբերում, հա ինքնագործ խմբերում պարը փորձեցին պահպանել որոշ չափով մոտ բնօրինակին։ Եվ այս դեպքում պատկերացրեք, ազգագրական ինքնագործ խմբերում ավելի շատ պահպանվեց պարերը մոտ ժողովրդականին, քան ենթադրենք պրոֆեսիոնալ բեմարվեստում, որը ունի իր լուծումների տարբերակը։ Նարիներ ջան, գիտենք, որ երկար ժամանակ է ուսումնասիրում եք այս թեման և բնականաբար նաև մենք համարում ենք ձեզ այս ոլորտի գիտակներից մեկը։ Այ ինչ ուսումնասիրություններ եք կատարել, որոնք որ ձեզ համար ու նաև հանրության համար կլինեն բացահայտում։ Բավականին հետաքրքիր էր, երբ որ Մասիսում գտնվող գործող Տավրոս խմբի հետ ես հանդիպում ունեցա, իդեպ ղեկավարն է պարի խմբի, Լյուդվիկ Պողոսյանը, բավականին հետաքրքիր նյութեր նրանք ներկայացեցին, պարզվեց, որ խմբում պարող տղաները մասնակցել են Արցախյան հերոսամարտին, և հերոսամարտի ընթացքում նրանք հետաքրքիր պատմություններ պատմեցին ռազմապարերի հետ կապված, լինելով Մոնթե Մելքոնյանի խմբում, իրանց հետ մարտնչելով միասին, նշեցին, որ ռազմաստրատեգիական կարևոր շրջան գրավելով կամ հայկական բնակավայր ազատագրելով ադրբեջանական կողմից անպայման կատարվել են պարեր, թե առաջ խաղացման ընթացքում և թե հանգստի ընթացքում և թե գրավելուց անմիջապես հետո։ Այդպիսի օրինակ էր, երբ 1992 թվականին Աղդամում կատարվեց հենց Մսկիթի առջև Քոչարի ռազմապարը, նրանք նշեցին, մասնակցում էր նաև Մոնթե Մելքոնյանը պարին։ Եվ հետաքրքիր էր, որ Շուշին մտնելուց, Շուշին ազատագրելուց առաջ նույնպես կատարվել է Քոչարի ռազմապարը, այնուհետև գրավելուց հետո Շուշին, ազատագրելուց հետո նույնպես կատարվել է ռազմապարերը։
Իսկ ռազմապարերը հոգեբանական ազդեցություն ունեն։ Բնականաբար ռազմապարերը բարձրացնում են մարտունակությունը, ոգեշնչում են կռվողներին, ինչպես նաև այդ ծեսով նրանք ներշնչում են հաղթելու գաղափարը, որը նստում է նրանց ենթագիտակցության մեջ, ինչը եւ ուժ է հանդիսանում, որպեսզի նրանք առաջխաղացումը տեղի ունենա եւ գրավեն տարածքները, ազատագրեն բնականաբար։ Նման հետաքրքիր օրինակ է, ինչպես օրինակը բերեմ, Ստեփան Պողոսյանի եւ Կարո Պողոսյանի «Ինձ բահ տվեք» գրքում, որտեղ նրանք ներկայացնում են 20-րդ դարասկզբի Գևորգ Չաուշի գործողությունները մարտական թուրք ոստիկանության դեմ, յուրաքանչյուր տարածք կամ բնակավայրը պաշտպանելուց առաջ կամ հետո նրանք անպայման քոչարի էին պարում, եւ Գևորգ Չաուշը շատ էր սիրում պարել այդ պարը, հենց առաջնորդն է հանդիսանում էր նա, եւ այնտեղ մի հետաքրքիր հղում կա, որտեղ նշվում է, որ նրանք պարում էին կռվելու պես եւ կռվում էին պարելու պես, ինչպես նաեւ չմոռանանք, երբ 1945 թվականին, երբ հայկական Թամանյան դիվիզիան մուտք գործեց Բեռլին, Ռայխստագի առջև կատարվեց Քոչարի ռազմապարը, սա նույնպես վառ օրինակներից մեկն է, որ ռազմապարը առհասարակ հայրենիքի կենցաղում եւ ապրելակերպում մեծ նշանակություն եւ դեր է ունեցել։ Թերևս հայ ժողովրդի կյանքում պարերը եւ մշակութային այդ զարգացվածությունը շատ վաղուց է եղել, եւ օրինակ նախաքրիստոնեական եւ հետքրիստոնեական շրջանում ռազմապարերը տարբերվել են իրարից, այսինքն ինչ որ կրոնը ազդեցություն թողել է ռազմապարերի վրա։ Տեսեք, Քրիստոսից առաջ կամ Քրիստոսից հետո այս հարցերին ես կարծում եմ, որ պետք է հնագետները պատասխանեն, որովհետև արդեն մուտք գործեցին հնագետների ոլորտ։ Պարը դա բանավոր փոխանցման միջոց է, եւ ազգագրությունը ձևավորվել է 19-րդ դարի վերջ։ Պատկերացրեք, եւ նոր է սկսել հավաքագրվել նյութերը, որպես գիտություն ամբողջացել 20-րդ դարասկզբին, իսկ այդ հատվածում բնականաբար պատմիչների մոտ պետք է փնտրենք, իսկ պատմիչների մոտ նման բան, նման տեղեկություն իհարկե չի հանդիպել։ Թերևս եզրափակելով այսօրվա մեր հարցազրույցը, արդյոք հայ կինոմատոգրաֆիայում եւ հայ գրականության մեջ ունենք ռազմապարերի օրինակներ։ Իհարկե ունենք, դրանք բազմաթիվ են։ Անդրադարձել է ռազմապարերին Աքսել Բակունցը իր Ծիրանի փող փոքրիկ պատմվածքում, որտեղ նկարագրում է Արևմտյան Հայաստանից գաղթած ընտանիքները, որոնք տեղակայվել են Հայաստանի գյուղերից մեկում, այդտեղ է ներկայացնում, ինչպես են յարխուշտապարում, ինչպես են կռվում, ինչպես նաև հանդիպում է Սերո Խանզադյանի աշխատություններում Ռանչպարների կանչը, որտեղ ներկայացնում է երկարատև մարտերից հետո ինչպես են հայդուկները հանգստանալուց հետո սկսում ռազմապար, ծապ պար խաղալ միասին, իհարկե այստեղ ներկայացնում է, որ դա խաղ է, ինչպես նաև հանդիպում է Հակոբ Մնձուրու աշխատանքում որպես ռազմապարի տեսակ ծապ պարը, կինոմատոգրաֆիայում նույնպես հանդիպել է բնականաբար, բայց բավականին ու շրջանում, խորհրդային Հայաստանի ու շրջանում 80-ական թվականներին ռազմապարերին անդրադարձել է Ժիրայր Ավետիսյանը «Ձորի Միրոն» ֆիլմում, որտեղ ներկայացնում է Գևորգ Չաուշի կերպարը եւ հայդուկների երթում տալու արարողությունը, որից անմիջապես հետո ուղեկցվում է Յարխուշտա ռազմապարով, ինչպես նաեւ Յարխուշտա ռազմապարին անդրադարձել է Էդմոն Քյոսայանը «Տղամարդիկ» ֆիլմում, որտեղ սահմանսավանք եկեղեցու Բակում կատարվում է ծապ պար խաղը Վանուշ Խանամիրյանի բարեպետական անսամբլի կողմից, իհարկե բեմադրական տարբերակը։ Իսկ երբ նայում ենք վաղ խորհրդային կամ միջին խորհրդային հատվածում ռազմապարերը եւ հայրենասիրական թեմայով իրականացված ֆիլմեր գրեթե չունենք։ Թերևս մեր հզոր մշակույթը արտացոլվել է նաև մեր բարերում, և վստահ եմ, որ ուսումնասիրություններն ավելի արդյունավետ կընթանան և կկարողանանք ավելի մեծ բազա ունենալ ռազմապարերի հետ կապված։ Շնորհակալ ենք ձեզ այսօրվա հարցազրույցի համար։ Ներպես շնորհակալ եմ։
Իսկ ես հիշեցնեմ, Western Armenia TV-ի եթերում այսօր զրուցում էինք ազգագրագետ Նարինե Շամամյանի հետ։ Կհանդիպենք։